Երեկվա պլանը կատարված է, այսօրվան էլ է կատարեն, վաղնը կգերակ կատարեն։ Ոնց վաղնը պետի պայթացվի։ Հա։ Հաստավ դոյիտ է սրախովքի։ Ես տրախովքով գիտչուսնանք, ապտան։ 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 Չէ, իշտման էր կե։ Մետր մնա ասա, Վազիմ, հենց մի մետր մնա ասա։ Թուլցրա։ Գնա, կարաս հետ հատ։ Ես մեկը թուլցրեք։ Թուլ ասնի տեղարդուս։ Կարը, կարը։ Hasan? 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 Hasan?
հայկազը գալու։ Երևի ի՞նչ ունի։ Ավեր, երևի նա քան ցախ դիտած։ Անդրեվա գալու։ Երևի սա քանդում է պարաները։ Ոչ թե քան քանդում, մարդակն է դնյանի վրա։ Հավաքեք պարաններ, սա հավաքեք այդտեղ։ Ոչի բան չեն քանդում։ Հմի որն է տրակ։ Ռացիա ունես։ Երբ է պայթեց։ 10 րոպե։ Ճիշտ ուղղությունն եմ, չէ՞, բռնե նկարելու, հա։ Հետ, Թայսոն, հետ։ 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 Երեխեք, հետ։ Չէ, հնա ագին եկելա, չէ, թափելա։ Էս
չեն աղոթում։ Աղբեր աղագին թափելա, ի՞նչ են անուն դնում։ Չեն մեկի ճակը մեծացել է։ Որ մի ճակը։ Աշկանի մեծրոկը։ Հայեն Աչյանի հողին է։ Են որ իրար հետ նայում ենք, այդ մեծ ճակը մեծացել է։ Ավելի լավ է, ժամանակ են փլանբեն, որ ունենք արի հետ անենք։ Հա։ Հա, գագի։ Մի հատ լավ անձրև կա կարող ինքը իրան թափի։ Չէ՞։ Չէ, լսի ինչ մասը։